կիսատ լղիմի քարտեզը տեղադրելով մենք փաստորեն նվաստացնում ենք մեր հաղթանակները։ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի միասնական քարտեզի օրը մեծ շուքով չի նշվում, բայց երկար պայքարի արդյունք է, որ այսպիսի օր գոյություն ունի։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների առանձնացված քարտեզները խորհրդային միությունից էին ժառանգություն մնացել, և անգամ անկախ Հայաստանում եղանակի տեսությունը հերարցակվում էր առանձնացված քարտեզներով։ Դա բազմաթիվ դժգոհություններ էր առաջացնում և Արցախում, և Հայաստանում։ Դժգոհողների կարծիքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման պահից քարտեզի այդ սահմանները գոյություն չունեն։ Բողոքի ակցիաներ Նամակ Հանրապետության նախագահին Հայաստանի պաշտոնական մոտեցումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների հարցում հստակեցվեց 2003 թվականին։ Հենց այդ ժամանակ կառավարությունը որոշում կայացրեց պետբյուջեից գումար հատկացնել և կադաստրի պետական կոմիտեին պատվիրել հրատարակել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչական քարտեզը ներառյալ ազատագրված տարածքները։ Այնտեղ գտավ նաև ազգային ատլասի էջերում։ Ըստ տեղեկատվական անվտանգության մասնագետի պետական գերատեսչություններից շատերը, սակայն այսօր էլ դեռ վախենում են Արցախն ու Հայաստանը որպես մեկ միասնական տարածք դիտարկել։ Ոչ մեկ չի կարող մեզ պահանջել, մենք Հայաստանի ներսում ինչ կարող ենք տեղադրել, մտեք ադրբեջանական կայքերը, տեսեք, որ ընդեղ ընդհանրապես կամ Հայաստանը գոյություն չունի, կամ դա արևմտյան Ադրբեջան է, և ճիշտ ասած, որևէ միջազգային կառույց չի բողոքում Ադրբեջանի նոտա չի ներկայացնում, որ ինքը այդպիսի քարտեզներ է տեղադրում։ Երբ նախորդը մաշվում է, Հասմիկ Նիրզենյակի համար նոր քարտեզ է գնում, այսօր էլ հենց այդ նպատակով է եկել գրախանութ։ Իսկ Երևանյան գրախանութներում քարտեզի ընտրություն կարելի է կատարել 200-ից 2500 դրամի սահմաններում, եթե խոսքն իհարկե ամենամեծ և մասնագիտական քարտեզներին չի վերաբերում։ Բոլոր քարտեզներում Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը միավորված են։ Միայն այս մեկում է, որ Հայաստանն ավելի վարդագույն է, քան Լեռնային Ղարաբաղը, և տարածքը բաժանող կարմիր գծեր կան։ Սովորաբար նկատել եմ, որ միասին է Հայաստանի Հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Նկատած քարտեզների մեջ միասին են։ Ճիշտ եմ համարում, որ լինի միասին։ Ամեն դեպքում Հայաստանն է պատկան, թեև Հայաստանի Հանրապետության մեջ չէ։ Գրախանութ այցելող արտասահմանցիները հաճախ տեսնելով Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միասնական քարտեզը զարմանում են և հարցնում, թե ինչու է այդպես, չէ՞ որ աշխարհի քարտեզի վրա պատկերը բոլորովին այլ է։ Լորիս Վարդանյանը այս հարցին ոչ որպես քաղաքագետ, այլ որպես հայ է պատասխանում։ Անձամբ ես իմ տեսանկյունից կպատասխանեմ և կասեմ, որ մեր համար սենց է։ Իհարկե ես այս տարբերակի կողմնակիցն եմ, ինձ թվում է չկա տենց հայ, որ համաձայն չլինի ինձ հետ։ Կողմնակից չեն հարևան պետության քաղաքացիները, ովքեր համացանցում այսօր էլ շարունակում են իրենց բողոքը հայկական կայքերը կոտրելով, բայց օրացույցում փոփոխություն կատարել նրանք այլևս չեն կարող։ Սեպտեմբերի 3-ը Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի միասնական քարտեզի օրն է։ Ռուզայն Գիշյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։